Ի դեպ, մոռացա մի կարևոր նշում էլ անեմ, հա։ 2025 թվականի նոյեմբերի 17-ին իմ հարևանը, լուսահոգի Տիգրան Պողոսյանը, իր հողամասը անվանափոխություն է արել, հա, իր կնոջ Հարությունյան Գայանեի անունով է գրանցել իր հողամասը, ենթադրաբար, հավանաբար հենց այդ օրն է թույլիմացաբար կամ ինչ-որ ձևերով ըստ կադաստրի քարտեզի ու արբանյակային լուսանկարի իրանց հողամասի սահմանը եկել կպել իմ տան պատի սահման, իմ տան պատին քիփ։ Ինչքան էլ որ խոսքի արբանյակային լուսանկարը խոսքի վերևից է նկարել են, կրիշի ժեշտ խանգարեր, այդպես խաբուսիկ թվա, այդ չափ ցույց չտա, միևնույն է, տան մայրուղու կողմից իմ տան վերևի անկյունը իմ օրինական սահմանից երեք ու, ինչպես որ նշեցի, 3 մետր 70 սանտիմ ա հեռավորությունը, իսկ փողոցի կողմից իմ տան պատի անկյունու իմ օրինական սահմանը 5 մետր ա հեռավորությունը, այսինքն, ինչքան էլ արբանյակային լուսանկարը լավ չնկարի կամ էս կամ էն, հաստատ այդ չափսերը այդ լուսանկարում կամ գոնե կադաստրի այդ քարտեզում հաստատ կերևար։ Իսկ երկու դեպքում էլ կադաստրի քարտեզը համակարգիչով որ նայում ենք, գալի էլի քիփ կպնում է իմ պատին, հա, արբանյակային լուսանկարով էլ էլի հատկապես տան ներքևի հատվածի մասով այդ 5 մետրի հատվածը էլի գալի կպնում է իմ տան պատին։ Ես նորից եմ ասում, ես հնարավոր է թյուրիմացության արդյունք էլի ու չափագրական, այդ նախկին չափագրական ու ներկա ժամանակակից այս սարքերի չափերի այդ պահով պայմանավորված տարբերությունը տա։ Բայց վստահ եմ, որ այդ հարցերը նորմալ լուծում կգտնի։ Ցտեսություն ձեզ։